մտածի ես ինչ ենք անում, ոչ մի բան չի փոխվում էլի անցած տարվա համեմատ։ Պարոն Ավինյան ճիշտն ասած ասեք ինչ անենք որ գոլ լինեք, որ ընդդիմությունը գոլ լինի կնշանակի ոչ մի բան լավ չենք անում երևի։ Պարոն Հակոբյան, ամենայն հարգանքով ձեր անձի հանդեպ մի հատ արտահայտություն արեցիք, ասեցիք ով քվեարկես թե չքվեարկես Նիկոլա կնա։ Եկեք այտենց խոսույթ մի բերեք այս դալիճ, որովհետև ես էլ լիքը բաներ կասեմ հետո քվեարկությունների վերաբերյալ դրա պատասխաններն էլ կտամ քաղաքականապես էլ փողոցով էլ։ Ուրեմն եկեք փորձենք այտենց անենք։ Շատ լավ։ Սուս մնացեք։ Տրանսպորտի տուգանելու հետ կապված, ախր գիտեք եք այտենց խոսում, որովհետև այն ինչ որ ուզում եք անեիք տաք եղանակին, հիմա չեք կարող անեք ցուրտ եղանակին, ըստ երևույթին չեք կարող ավտոբուսներում մարդկանց անդորը խանգարեք, եկել եք ուզում եք մեզ համոզեք, որ այտենց բան չանենք, էլի, բայց մարդիկ էլ մեզ խնդրում են, որ ձեր խելքին ընկած քաղաքացիներին, ովքեր չեն վճարում, պետքա տուգանել եւ պետքա տուգանել, ովքեր բարեխիղճ չեն վճարում։ Պարոն Մանուկյան, տերեր ունենալու մասին էլ մի բան էլ ձեզ խորհուրդ տամ, տերեր ունենալու մասին էլ ճիշտ կանեք Անդրանիկ Թևանյանի հարցազրույցը նայեք ORT-ի եթերում, շատ քաղելու բաներ կունենաք այդ հարցազրույցից, շնորհակալություն։ Պարոն Ավագյան, խնդրեմ լռություն դալիճում խնդրեմ աչինը սխմեք լռություն ժողովուրդ լռություն Ուրեմն կարճ խոսեմ։ Մի րոպե բան գալիս է պարոն Հակոբյան խնդրեմ բան գալիս Ուրեմն կարճ խոսեմ կապված Երևանի տեղական տուրքերի եւ քվեարկության հետ կապված։ Անդիմության ձայները 33 են, իշխանության ձայները 32։ Պատասխանեմ պարոն Մանուկ Սուքիասյանին ինքնատարբերությունը բոյկոտելու կամ քվեարկությունով դեմ անելու։ Ընդհանուր փաթեթը ներկայացված չզեկուցվող փաստաթով 21 հարց է։ Մենք որ այդ 21 հարցերից ձեր համար նույնպես ընդունելի է լավագույն ապացույցներն է, որ ընդամենը մեկ հարց եք ուզում զեկուցվողից դարձնեք զեկուցվող։ Այստեղ օրինակ 12-րդ հարցում Գայանե Պետրոսյանին եւ Ալլա Մանուկյանին բնակարանի գնման վկայագիր տրամադրելու մասին։ Այսինքն եթե բոյկոտում ենք, այս մարդկանց այդ վկայագիրը նույնպես չէր տրամադրվում։ Հիմա ինչ է ստացվում։ Դուք չեք կարողանում ձեր մարդկանց ապահովեք, որ յանգան, մարդիկ դրա համար պիտի վկա Հասկացանք էլի, հասկացանք, չափի մեջ, ասենք այս չափը չի կարելի, այդքան տեղ չկա, շատ եք լոճվում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում, պարոն Հակոբյան, ու ձեզ նախազգուշացում, ու շարունակեք ոգևորվել ժողովուրդ ջան, նախազգուշացումները կանցնեն այլ մակարդակներ, երբ որ ես ասում եմ շատ եք լոճվում, ուրեմն ճիշտ եմ ասում, որովհետև շատ եք լոճվել, հարգելի գործընկերներ, ու այս ձեր լայնքը հեսա կնեղացնենք, որովհետև դուք ձեր լեզվի այս ելևեջները, դուք մեկ-մեկ արդեն ոնց որ իրականում խառնում եք, մեր համեստությունը, մեր հանգստությունը, մեր զսպվածությունը իրականում խառնում եք շատ այլ բաների հետ, դրա համար եվս մեկ անգամ զգուշացնում եմ ձեզ, բոլորիդ, այս ռեպլիկներ անողներիդ, ապերավատ լնողներին, են ովքեր որ մտածում են, որ իրականում իրանց քուչում է նավ լռությունը ասեցի, այսքան ժամանակ ինքնադրսևորվել եք, հիմա լռեք և ուշադիր լսեք,
Ժորժ ջան, ձեր չափերը ճանաչեք եւ սա ձեզ վերջին նախազգուշացումն է։ Սենց հանգիստ, տենց երկար տարել ենք, ինչքան չենք խոսացե, այդքան ավելի եք, ավելի ու ավելի եք, ոնց որ տենց ինքներդ ձեզ ոգևորել եք, նստեք, պարոն Քոչարյան, նստեք, ասում եմ, նստեք եւ լսեք։ Ուրեմն սա ձեզ վերջին նախազգուշացումն է, սուս մնա։ Լավ, լրի նստի տեղդ, պարոն Գալստյան, ասեցի լրիր եւ նստի տեղդ, պարոն, չէ, Ժորժ ջան, դուք մի խառնվեք, նստեք, չէ, մի արձագանքեք, մի արձագանքեք, նստեք, վերջ, պարոն Գալստյան, շարունակեք։ Շնորհակալություն, շարունակեմ։ Ընդհանրապես պետք էր բոլորով ներկայանայինք, հարցը չզեկուցվողից դարձնենք զեկուցվող, քվեարկենք դեմ եւ չերանցնի։ Լրություն։ Ես ինքս հենց հիմա տակություն ունեմ, բայց եկել եմ։ Դա մեկ։ Երկրորդ եթե նկատեց քվորումը 55 հոգի ա եղել, 9 հոգին ուրեն, բոլորը հիվանդ են։ Լավ, Ժորժ։ Բարք ու պատիվ։ Այդքանը ընդհանրապես կարող եմ ասեմ, ամեն մարդ ճիշտ կլի ինքը իրանի սկզբում պահանջի, հետո նոր ուրիշներից։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, ունեք եզրափակիչ ելույթ։ Լավ, Ժորժ, հասկացանք, էլի, չափը լավ բան է, քվեարկություն։ Շնորհակալություն, Թուրքիայի գծով արտոնություններ սահմանելու մասին օրենքը նախագիծը ընդունված է, 26 թվականի տեղական վճարների գծով արտոնություններ սահմանելու մասին, պարոն Հակոբյան, խնդրեմ։ Հարգարժան պարոն քաղաքապետ, ավականու արգելի անդամներ, ձեր քննարկմանն է ներկայացում Երևան համայնքում 2026 թվականի տեղական վճարների գծով արտոնություններ